Sasejem, supermarket Ձերտանը. Անելիք բանկն առաջարկում է Մեգորում աստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Ողջույն բոլորին, դուք դիտում եք հայ սուպերստարի օրագիրը։ Մեկ օր է մնացել մինչ եզրափակիչ փուլ, տեսնենք թե ինչ լարվածության մեջ են գտնվում Երվանդը և Սոնան և ինչպես են պատրաստում եզրափակիչ փուլին։
լավ դիրեց վերևները, համեն կօգնես որ ավելի հստակ վերցնես ու ավելի մաքուր։ Հա? Ավելի լավ առոգանություն է տաս ու ավելի սենց մի քիչ կտրուկոտ երգես, կհասկացվի ինչ ես երգում։ Մոդուլացիան չարեցիր, երկրորդ տունը չմտար, մոդուլացիան չարեցիր, բա չփորձենք, գնա։ Բառերը չի դուել։ Չացնենք քեզ։ Հա, ուրեմն, հա, սխառնել եմ իրան ներքես տոնը։ Էսեր չէ, պրոստը շատ բարձր է։ Էներգետիկայի խնդիրն է իրա։ Այ, ես աչքերից փակում եմ, առանց ակնոց եմ, հա, աչքերից փակում, ուզում լսեմ այդ երգը։ Բենդը շատ ցես։ Զիր հավեսով նվագում ա, չէ՞։ Բայց քո երգը լղկած ա, ոնց որ դու ուրիշ երգ երգես։ Իրոք ոչ ոք, լա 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 լա։ Երկը ինքը թելադրում է, որ ավելի ռիթմիկ լինի։ Դու այդ պուլսը ռիթմիկան քո երգերի մեջ չէ, երգելու մեջ չես ասած։ Իրոք ոչ ոք, լա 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 la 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 ay verchu men ay vet artil pa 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 bam bam bara bara bam bara bara bam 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 haskatsan Yeah.
Հա, որովհետև իսկական ինձ է թված, որ դա անդաղ է։ Լսի, Երվանդ, այդ վերևի բաները չանես։ Չէ, պրոստը, այ կարա պրոստը համերքին էլ ա, մի արա։ Չանես։ Եղացին դա լեբլոյա, թե չէ բարձր ա ինքը։ Դու երեխան ծած գիսանեի։ Իրենք օկտագոն։ Օն մանյակ վսեկի խնո, դիջան։ Դե նկատես, որ ինքը կատը։ Ինչո՞ պահի մտածեցի, բայց աթոր այդտեղ քացով տվեցի։ Ոտը դեր հետը ջարդեցի, այդտեղ ընկածեր, վերջի պահի Չէ, ինքը կանի հիշում է։ Լավ, ոնց դրել եք այտենց էլ արա։ Անտիրու անհամար, երկեր կանտես, երկում են գուլսում, ուզում ապրես, այսեր եմ իմ հոգի, կանչում մենտես, ապ երկի մի միակ, երկնես կարտես։ Դարիցը դարիցը, դարիցը դարիցը, Take Gorgorov.
Այսօր այսքանը դե ինչ, հաշված ժամերից մենք կհանդիպենք արդեն եզրափակիչ փուլի համերգի ժամանակ։ Հաջողություն։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Անելիք բանկն առաջարկում է մեկ օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։